Պատերազմը տեղափոխվեց Ռուսաստանի Դաշնության տարածք։ Best Times կետրոն գրում է. Երեք հաստատվեցին Ռուսաստանի Դաշնության տարածքում Բրյանսկի նավթաբազաների, Զինպահեստի, Ուսուրիսկի ավիաբազայի, Մոսկվայում ու Սանկտպետերբուրգում ոստիկանական բաժանմունքների պայթյունների ու հրդեհների մասին տեղեկությունները։ Երեք նռնականետներից գնդակոծել են ռուսական վերահսկողության տակ գտնվող Պրիդնեստրովիայի անվտանգության ծառայության շենքը։ Ավելի վաղ Ուկրաինային սահմանամերձ Ռուսաստանի Դաշնության շրջաններում նույնպես նման դեպքեր էին արձանագրվել։ Մոսկվան այդ շրջաններում հատուկ դրություն է մտցրել։ Հրդեհվել էր մերձ մոսկովյան Տվերում գտնվող Ռուսաստանի Դաշնության ՊՆ գիտահետազոտական կենտրոնը, որը զբաղվում է հրթիռային և ավիացիոն տեխնիկայի նախագծումներով։ Այս իրադարձությունների մի մասը կապվում է Ուկրաինայի հետ, Կևը պաշտոնապես չի հաստատել կամ հերքել։ Միևնույն ժամանակ ակնհայտ է, որ դրանց մի մասը կապ չունի Ուկրաինայի հետ և հնարավոր է տեղի ունենում կամ ներքին սաբոտաժ, կամ դրանք Ռուսաստանի Դաշնության հատուկ ծառայությունների գործողություններն են, որոնց նպատակը արտաքին վտանգի գեներացմամբ ներքին մոբիլիզացիան է, առանց որի անհնար է հաղթել պատերազմը։ Ուկրաինայի դեմ պատերազմում Կրեմլի նպատակներից մեկը հետազոտողների կարծիքով ռուսական հասարակության մեջ տասնամյակներով կուտակված ներքին լարումը, որը սոցիալ-տնտեսական, հոգեբանական և այլ պատճառների համախմբումն է սնուցված պետական քարոզչությամբ, արտահանելն է։ Հետազոտողների կարծիքով ներսլավոնական ներկայիս պատերազմը կարելի է խորքում դիտարկել դարերով շարունակվող եվրոպական ռուսների և հորդայի քաղաքացիական պատերազմ։ Կրեմլի ներքին քաղաքականությունը Ռուսաստանի Դաշնությունում Պուտինի օրոք միտված էր ազատությունների սահմանափակումների, բռնությունների և պարզապես երկրից դուրս մղելու միջոցով վերացնել այդ խնդիրը։ Հետազոտողները դրանով են բացատրում Ուկրաինայի անկախ պետությունը վերացնելու Կրեմլի ձգտումը։ Նրանք համարում են, որ մնացյալ խնդիրներն ածանցվում են պատմական քաղաքակրթական այս հենքից։ Միևնույն ժամանակ նրանք անխուսափելի են համարում Ռուսաստանում քաղաքացիական պատերազմը Ուկրաինայում պատերազմի ցանկացած ելքի պարագայում։ Ռուսական հասարակության Ալեքսանդր Նևսկու կերպարով և Եվրասիական մարգինալ տեսություններով տարված Կրեմլի վարչակարգը անցել է բոլոր կարմիր գծերը և նահանջելու տեղ չունի։ Մոսկովիայի ավանդական երկընտրանքը, արևմուտքի հոգևոր ստրկությունը, թե հորդայի ֆիզիկական ստրկությունը սովորաբար լուծվել է երկրորդի օգտին, գտնելով, որ այդպիսով հնարավոր է պահել ռուսական ինքնությունը։ Հետազոտողների կարծիքով ներկայիս ժողովրդագրական, գաղափարաբանական և հոգևոր այլ իրողություններն անհնար են դարձնում այդ հնարավորությունը։ Թուրքական հորդայի ներքո, որպես Ռուսաստան, գոյատևելու հույսերը սին են։ Հայաստանի դեմ թուրքերի հետ համատեղ արշավը չափազանց թանկ է արժենալու Ռուսաստանին։